Մինչև 2030 թվականը աշխարհում դեռահաս հարսնեցուների թիվը 2010-ի 14 միլիոնից կհասնի 15 միլիոնի։ Զարգացող երկրներում մինչև 18 տարեկան յուրաքանչյուր 3 երեխայից մեկը ամուսնացած կլինի։ Հայաստանում տղամարդկանց համար ամուսնության միջին տարիքը 2011-ին եղել է 28-ը, իսկ կանանց համար 25-ը։ 2011 թվականին Հայաստանում աճել է թե ամուսնությունների, թե ամուսնալուծությունների թիվը 10.6%-ով համապատասխանաբար։ Սակայն Հայաստանի բնակչության մոտ կեսի համար ամուսնալուծությունները լուծությունը ոչ մի դեպքում արդարացում չունի։ Պարտադրված են ամուսնանում թե սեփական կամքով։ Գորիսում եւ շրջակա գյուղական համայնքներում 2012-ին անցկացված հետազոտության համաձայն պարզվել է, որ հարցված կանանց գրեթե կեսին փախցրել են։ Առևանգված կանանց գալի մասը 97%-ն ամուսնացել է իրեն փախցրած երիտասարդի հետ։ Ամուսնանալու հիմնական պատճառը եղել է սիրահարված լինելը։ 29%-ը պարզապես ուզել է ամուսնանալ եւ ամուսնացել է։ Հարցվածների 18%-ն ամուսնացել է, որովհետեւ ամաչել է եւ չի ուզել խայտառակ լինել։ Իսկ 15%-ին ընտանիքի անդամները թույլ չեն տվել վերադառնալ հայերական տուն։ Հարցված կանանց 34%-ի կարծիքով իրենք ավելի լավ կրթություն կստանային, իսկ 11%-ի կարծիքով ավելի լավ ֆինանսական վիճակում կլինեին, եթե ավելի ուշ տարիքում ամուսնացած լինեին։ Մենք ավելին ենք արժանի։